Ցեղասպանության զոհերի հիշատակին ամեն տարի ծիծեռնակաբերդի հուշահամալիր է բերվում մոտ 2 տոննա ծաղիկ։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի և բազմաթիվ կամավորների օգնությամբ արդեն 4-րդ տարին է, ինչ այս ծաղիկները ոչ թե նետվում են աղբանոց կամ այրվում, այլ երկրորդ կյանք են ստանում։ Հասարակական տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, ուսանողներ, աշակերտներ և պարզապես քաղաքացիներ մեկտեղում են ջանքերը ծաղիկները ոչնչացումից փրկելու համար։ Աշխատանքայությունը հիմնականում հետևյալում է, առանձնացվում է մասնավորապես վարդը և մեխակը, որի պսակաթերթերը առանձնացվում են ցողունից, ցողունը տեսակավորվում է միախպամանում, իսկ պսակաթերթերը արդեն լցվում են ձեզ քաչ հայտնի հարթակում, որտեղ որ համապատասխան վերամշակման են ենթարկվում։ Թերթիկներն օգտագործում են վերամշակման համար, թղթի մեջ ենք կիրառում, իսկ ցողունն արդեն ստանում ենք պարարտախառնուրդ, որպիսի պարարտացնենք հողը։ Ծաղիկների թերթիկներից հետագայում բացիկներ և շնորհակալագրեր կպատրաստվեն։ Օրինակ սա պատրաստվել է Երևանի կենդանաբանական այգու էկոակումբի սաների կողմից, իրենք վերամշակել են թուղթը և արդյունքում ստացվել է այսպիսի գեղեցիկ բացիկներ, թղթեր և այլն։ Տալիս ենք բնապահպանական լուծում այս ամենին, որովհետև մինչ 2010 թվականը ուղղակի ընդհանուր աղբավարում արվում էին, հիմա կարծում եմ, որ ավելի ճիշտ ու լավ լուծում է, որ էլի անետ չի կորում ու իրենց մասնիկը այդ թղթերի հետ նորից ապրում է։ Մենք հիմա կարանք հարցակում։